Ինքը դա հենց պատերազմի հաջորդ օրը որ եկավ, ինքը պետք է այդ ժամանակ ծնկի գար, ներողություն խնդրեր ու թողներ աթոռը։ Դե ուզում ա հիշատակը վառ պահի զինվորի։ Չեմ կարծում, բոլորը աթեիստական են։ Չեմ կարծում։ Դերևս զղջում են։ Դե այդ 20 թվի պատերազմը, նա, սա ես չգիտեմ, էլ իմ կարծիքով այդ պետք չէր այդ պատերազմը անել, որովհետև պատրաստ չէին այդ պատերազմի, զինված չէին, զինված չէին էլ, թուրքն էլ զինված ա եղել, լավ պատրաստված ա եղել։ Կան անտեղի տեղի զոհ տվեցին էլի։ Եթե ինքը մի քիչ ողջամիտ լիներ, զորքը կհաներ Ղարաբաղից մինչև պատերազմը։ Եվ այդ վնասները մենք չենք ունենա։ Թալաթի թոռն էլ ծնկի եկավ, չէ՞, հայ ազգի առաջ ուշացված էր։ Էլի շոու ինձ թվում է։ Այսինքն ինքը ժամանակին կարող էր դադարեցնել պատերազմը, որ մենք այսքան զոհ չտայինք։